Amenic Amena Astxain Fobianer իշքերթում հայտնվել է նաև դերասանանդոն։ Նրան բաժին է հասել 4-րդ հորիզոնականը։ Հումորային ժանրում հանդես եկող այս դերասանի ֆոբիան բավական լուրջ է եւ շատ հեռու հումորից։ Ինձ թվում է շատ շատերի մոտ կա դա մահնա, որը շատ են վախում իրոք։ Անկեղծ վախում են, որտեվ պատկերացնում եմ մահից հետո, որ ոչ մի մոտ չկա, հերոսացույց չկա, այս թատրոնը չի լինելու, ես չեմ լինելու, չի լինելու ընտանիք, չի լինելու տելևիզոր, չի լինելու դիվան, բասկաթոր, բան, սենց էս պատկերացնում ես Լիան, ինչ վատ բան է մահը։ Անդոյի մնացած բոլոր ֆոբիաները բխում են նրա մահվան հանդեպ ունեցած տագնապային վախից։ Բարձրությունը 1, դրա համար առաջի հարկում եմ բնակվում, երթևեկության ընթացքում դա լինի պապան, դա լինի եղբայրս, դա լինի տաքսու վարորդ, որ մի փոքր արագակշում, իմ սիրտը սկսում է արագ աշխատել, այսինքն 120 որ գնում է մեքենան, 120-ի տակ աշխատում է սիրտս։ Կրկին մահվան հանդեպ ունեցած վախով և ոչ ամենևին վախկոտ տղամարդու փաստով է բացատրվում Անդոյի մյուս ֆոբիան։ Չասեմ վախ, բայց խուսափում եմ այդ շատ լիքը տղեկ բան, ասենց որ հավաքված են, ինչի՞ շատ չեմ վախում, բայց մի քիչ խուսափում եմ, որ չընգնեմ վեճերի մեջ, չընգնեմ կռիվների մեջ, արդեն դե հասուն մարդիկ ենք, հասկանում ենք, այսօր էլ արդեն ընտանիք երեխա բան, պետք չէ էլի այտենց ինչ-որ անկապ կռիվների բանի մեջ ընգնեմ, բայց փոքր հասակում, փոքր ասելով 8-ից 17-րդ դասարանին հասակում, թաղամասում մեր որտեղ որ ես բնակվում եմ, ինչ կռիվներ ես առաջինը պետք է մեջը լինեի։ Այ իսկ թե ինչով կարելի է բացատրել դերասանի հաջորդ ֆոբիան, արդեն մտածելու տեղիք է տալիս։ Մի քիչ չգիտեմ ոնց կհնչի հերոստատեսությամբ, որ ասեմ, բայց շարի հետ կապված աղջիկներից եմ վախում, մեկին բարով ես տալի, հաջորդ օրը ասում անգերուհիդ եմ, այն մյուս օրը ասում արի նշանվենք, այն մյուս օրը ասում երեխա ունեմ քեզնից։ Եվ իհարկե, Անդոն հավելեց, որ յուրաքանչյուր անգամ, եթե թատրոնում պրեմիերա ունի, հայտնվում է որոշակի տագնապային, ստրեսային վիճակում։ Որ նոր ներկայացումա լինում, առաջի բեմելը վախա լինում մոտդ։ Հետո ինքը ընթացքում սկսում ես հաղթարել այդ վախը, կան ներկայացումներ, որ միջև հիմա արդեն կլինի 2 տարի է խաղում ենք այդ բեմադրությունը, միջև հիմա այդ ներկայացումը խաղալուց առաջ հուզվում եմ, կոկորդը ցավում է, հազը առաջանում մոտս, թա դա վախից է, ներվային համակարգից է, անհասկանալի է։ Դա նազար-նազար միջև վերջ ներկայացման մասին է խոսքը։ Մարդը ենթագիտակցորեն փորձում է անմահանալ։ Եվ այս առումով տանատոֆոբիան, որը ամենատարածված ֆոբիաներից մեկն է, իր դրսևորման ձևերով, եթե շատ անհանգստացնող չի, ապա սա նույնիսկ կարող է ունենալ որոշակի դրական ազդեցություն, այսինքն կյանքի արժեքները գնահատելու և այդ արժեքները ավելի ամուր պահելու առումով։ Թե ինչպես է դասավորվելու մեր շքերթի հետագա ընթացքը կպարզաբանենք կարճատև ընդմիջումից հետո։ Առջևում է սպասում է նաև Ամենից ամենաշարքված աստղային բամբասանքների բացահայտումը, այնպես որ մնացեք մեզ հետ։Ասում են, որ աստղերը երբեմն չափազանցնում են իրենց ֆոբիաները։ Պատճառը, չգիտեմ, միգուցե որպեսզի ավելի խորհրդավոր կամ ավելի հետաքրքիր թվալ, կամ պարզապես որպեսզի լինել բոլորի ուշադրության կիզակետում։ Չգիտեմ, թե պատճառներից որ մեկն է ստիպում հոլիվուդյան աստղ Թոմ Կրուզին ուղակի սարսափել, որ մեզ մի օր կարող է հյուրընկալեն այլ մոլորակայինները կամ որ մի օր գալու է աշխարհի վերջը, բայց այնուամենայնիվ նա իսկապես տանջվում է այդ ֆոբիաներից։ Իսկ բոլորովին վերջերս այդ ֆոբիաներին գումարվեց ևս մեկ չհիմնավորված ֆոբիա։ Նա ուղակի վախենում է, որ մի օր նա կճահատանա, և ամենազավեշտալին այն է, որ ոչ մի նախադրյալ դրա համար չկա, անգամ ժառանգաբար չի փոխանցվել։ Իսկ օրինակ ռուսական աստղերը տարբերվում են իրենց սնահավատությամբ, նրանք հիմնականում վախենում են չարաչկից։ Այսպես օրինակ երգչուհի Ժանը Ֆրիսկին չարաչկից ապահովագրելու համար իրեն կրծքալին միշտ ամրեցված ունի անգլիական քորոց, իսկ հաղորդավարներ Տուտը Լարսենը և Յուլիա Բարդովսկին մինչև իրենց ծննդաբերության վերջին օրերը թաքցնում էին, որ հղի են։ Ինչև է, սիրելիներս, վերադառնանք մեր Ամենից ամենաաստղային ֆոբիաներին, քանի որ առաջատար եռյակը մեզ արդեն սպասում է։ Թերևս նորմալ երևույթ կարելի է համարել այն, որ ստեղծագործող մարդկանց մոտ ֆոբիաները շատ են և ամենակարևորը՝ բնույթով արտասովոր։ Մեր Ամենից ամենաաստղային ֆոբիաների շքերթի 3-րդ հորիզոնականում է հայտնվել Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի դերասան Երվանդ Ենգիբարյանը իր մի շարք հիմնավորված ֆոբիաներով։
Страх темноты. Это все у меня произошло, когда я был маленький и жил в темноте. Не будем говорить, какие это года были, но все мы понимаем, о чем идет речь. И до сих пор, вот когда немножечко даже полумрак в комнате, у меня начинает какой-то внутренний дискомфорт начинается, я прошу включать свет. А самое ужасное, что я засыпаю, или должен быть свет включен, или телевизор. Впервые я столкнулся с его этой фобией в Санкт-Петербурге, когда нас поселили вместе в одном номере, и я понял, что я выключаю свет, чтобы лечь спать. За мной встает Ервант и включает свет, чтобы лечь спать. И на второй день я у него спросил и уточнил, что у него оказывается фобия. Но вот в этом году в Санкт-Петербурге я понял, что он как-то борется с этой фобией. Нету страха, по сути, уже. Вот первые несколько секунд может быть страх, а потом этот страх проходит, но все равно я не могу уснуть. Երվանդի նկարագրած հաջորդ վախը ֆոբիա համարել է թերևս այնքան էլ ճիշտ չի լինի, քանի որ այն արտահայտվել է ընդամենը մեկ անգամ. Очередные гастроли, Санкт-Петербург. Как закон подлости, всегда перед вылетом бывают какие-то авиакатастрофы. Мы садимся в самолет с Юрой, у меня начинается трясучка. Потом мы сели в самолет, еще ничего не началось, как бы, да, взлету не подготовлен самолет. Он судорожно начал читать маленькую брошюрку про аварийные выходы, как эвакуироваться из самолета и так далее. Я впервые его видел в таком состоянии. И этим заразился я. И эту дрожь добавил еще и пилот, который ужасно взлетел и еще хуже приземлился в Санкт-Петербурге. Это не были армянские авиалинии. Երվանդը հաճախ հետևելով իր ներքին ձայնին, շատ բաներից զրկում է իրեն։ Երվանդին ներկայացնելիս մենք փաստեցինք մի իրողություն. ստեղծագործող մարդկանց բնորոշ են արտասովոր ֆոբաներ, որոնք հատուկ են թերևս միայն շատ զգայուն մարդկանց։ Что касается более глобальных фобий в моей жизни, это женщины. Я их очень люблю. И надеюсь, что они тоже меня любят. Но я их очень боюсь. Боюсь их обидеть, боюсь их потерять. Это тоже фобия, когда человек много об этом думает. Անընդհատ իր կողմից հայացքներ եմ զգում, եւ երևի ինքն էլ իմ կողմից է հայացքներ զգում, ու այդ հանդիպող հայացքները թույլ են տալիս ինձ հասկանալ, որ ինչ որ մի կնոջ հանդեպ նա հավասար չի շնչում, եւ ես Եվ ես սկսում եմ այդ կնոջ հանդեպ սկսում եմ հավասար շնչել, քանի որ ինքը իմ ընկերն է եւ ինձանից փոքր է։ Ներկայիս հոգեբանական տեխնիկաներից հենց կոնկրետ նեյրոլինգվիստիկ ծրագրավորումը հնարավորություն է տալիս ֆոբիաների մի ճնշող մեծամասնություն, այդ թվում նաեւ մթությունից վախը, բավականին կարճ ժամանակում եւ բավականին էֆեկտիվորեն չեզոքացնել։ Ամենից ամենաաստղային ֆոբիաների տասնյակի երկրորդ հորիզոնականում է հայտնվել դերասանուհի Լուիզա Ներսիսյանը։ Ըստ նրա, յուրաքանչյուր մարդ ունի որոշակի ֆոբիաներ, եւ դա բնական երևույթ է։ Ինչից է վախեցել կամ վախենում Լուիզա Ներսիսյանը։ Ես կարողացել եմ գտնել բաղադրատոմսը, ինչպես անել, որպեսզի ֆոբիաները տանցնեն։ Ես օրինակ վախենում եի կարիճից, հետո մեկ անգամ ինքը խայթեց ինձ եւ ես դրանից հետո էլ չեմ վախենում ու ես հասկացա, որ ընդհանրենք մթությունից վախենում ես, դու պետքա մի քանի անգամ սկզբից մի 5 րոպեով, հետո մի 10 րոպեով, հետո մի քիչ ավելի երկար մտնես մութ սենյակ ու կարողանաս այդ քո ֆանտազիան մի փոքր ավելի ցենց սեղմ պահել, այսինքն չթողնել, որպեսզի այդ քո ֆանտազիան այդպես ակտիվ աշխատի ու ինձ թվում է այդ ֆոբիայից է կարելի ձերբազատվել։ Հաջորդ ֆոբիան, որը Լուիզային հասցնում է տագնապային անհանգիստ վիճակի, դա օցերի նկատմամբ ունեցած ֆոբիան է։ Այ օցերի հետ կապված ֆոբիային, այդ չգիտեմ ինչի, չեմ կարողանում հաղթահարել դեռ։ Երևի թե դեռ չեմ հանդիպել իմ կյանքում օձ, ու երևի թե դրա պատճառով է, որ չեմ կարող, դեռ չգիտեմ ճշնամիս ով է, որ նրա դեմ ինչ-որ հակաթույն է պետք որ լինի։ Համաձայնեք, փոքր կարիճից կամ օձից վախենալը, երբ հնարավոր է, որ երբևէ չհանդիպես էլ այդ կենդանիներին, այնքան էլ հիմնավորված չէ։ Բնականաբար Լուիզան փորձել է վերլուծել, թե ինչով են պայմանավորված իր այդ ֆոբիաները, եւ գտել է բացատրություն։ Գտնում եմ, որ մեծ կենդանիները, այսինքն ոչ սողունները եւ ոչ էլ միջատները, այլ այն կենդանին, որը հենց գալիս է քեզ վրա,
իրենց դեմ պայքարել ավելի հեշտ է, քան ենթադրենք այն մանր, չգիտեմ, կծող, խայթող, այդ սողոսկող, սողացող կենդանիների դեմ պայքարը մի քիչ ավելի դժվար է։ Նրանք չգիտես որ պահին եւ որտեղից կարող են հարցակում գործել։ Իսկ օրինակ հաջորդ մթության նկատմամբ ֆոբիան Լուիզայի մոտ առաջացել է հարևանի մեղքով։ Երբ որ փոքր էի, ինքը մի փոքր ինձ ավելի մեծ էր, անդադար տանում էր նկուղ ինձ, ու այդ նկուղի ճանապարհին ասում էր, այ հիմա այստեղ կախարդ տատիկն է, ու հիմա մենք հենց գնանք իրա տունը տեսնենք, միանգամից կվազենք իրար հետ ու կփախնենք իրա տանից։ Ու մենք միշտ հասցնում ենք, ու կախարդ տատիկը մեզ չէր բռնում, բայց այդ կախարդ տատիկի այդ տեսակը ու այդ օբրազը մինչև հիմա իմ աչքի առջևա, ու ես իրան այնպես պատկերացնեմ, որ ինքան անընդհատ ինձ հետևում է ու անընդհատ միգուցե եւ կգա ու չգիտեմ ինձ վնաս կհասցնի։ Ֆոբիաների ճնշող մեծամասնությունը վաղ մանկական տարիքում են առաջանում, բայց սրանց մեջ տարատեսակներ կան, որոնք իրենցից ներկայացնում են որևէ երևույթի նկատմամբ մեր ունեցած զզվանքի, արգահատանքի պաշտպանական մեխանիզմ։ Այսինքն, նույն օծից մարդը կարող է ավելի շատ զզվել, սակայն դա վերաճի ֆոբիայի, որի միջոցով նա բոլոր հնարավոր միջոցներով իրեն պաշտպանի, իրեն հեռու պահի, իրեն վանի, ասենք, սողունների որոշակի տարատեսակներից, այդ թվում նաև օծից։ Ինչ խոսք, վախի զգացումը բնորոշ է բոլոր մարդկանց։ Ուղղակի աստղերին շատ ավելի դժվար է, քան սովորական մահկանացուներին։ Մասնագիտությունից ելնելով, օրինակ դերասանները, որոնք վախենում են սարդերից, միջատներից, երբեմն ստիպված են լինում հայտնվել նրանց հետ կադրում։ Կամ օրինակ կեղտի, ցակայի գենիկ պայմաններից սարսափող աստղերը երբեմն չեն կարողանում խուսափել ոչ այդքան մաքուր հյուրանոցային համարներից։ Իսկ մեծ տարածությունից վախեցող երկիչները ստիպված են լինում լույս ունենալ մեծ համերգասրահներում։ Ինչևէ, ժամանակն է ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա առաջատարին, ում աստղային ֆոբիան հայտնվեց։ Այս հորիզոնականում դիտում ենք վարկյաններ անց։